են ներկայի հետ, հակասության մեջ են մտնում ներկայի հետ եւ այդ շարքից կխնդրեմ մի հարցի պարզաբանում տալ։ Մասնավորապես դուք ասել էիք, որ Սամվել Ալեքսանյանի մասին, երբ որ ընդդիմադիր պատգամավոր էիք, ասում էիք, որ հազարավոր, միլիարդավոր գումարներ հարկեր չի վճարում, թոշակառուների փողերը անվճար լավաշ բաժանելու անվան տակ է քողարկում, այսպես անվանել էիք մի խոսքով գող, կոնտրաբանդիստ, երբ որ ընդդիմադիրի կրքերը ավել էին թեժացել, անգամ մարդասպանության մեջ էիք մեղադրել անուղղակիորեն, ձկնկուլի, կհիշեք, Արմեն Իսրայելյանի սպանությունը, սլաքներ ուղղելով Սամվել Ալեքսանյանի կողմը։ Դարձաք վարչապետ, լծակներն ունեք, եթե սխալվել եք այն ժամանակ, մարդասպան չի, չենք տեսել ձեր ներողությունը, որ ասեք, չէ, սխալվել եմ, այ մարդ մարդասպան չի, եթե մարդասպան է, ինչու ճաղերի հետևում չի։ Ու նույն կերպ Գյանջիրովի սպանության հետ կապված։ Դուք անդրադարձել եք Գյանջիրովի սպանությանը ազգային ժողովում, ասել եք, որ այդ մարդուն գտել են ծառից կախված վիճակում, գործատուները հետապնդել են նրան, ծեծել են, նվաստացրել են, քննչականի վարույթի նյութերում քննիչներ են դա արձանագրել կա, ու ասել էիք, բառացի հիմա կմեջբերեմ, որ ասել եք, եթե այդ մարդիկ, այդ ընտանիքի անդամները հիմա ահաբեկչություն անեն, ասել էիք, հարազատները մտնեն Արարատի մարզի քննչական ծառայության շենքը գրավեն ավտոմատներով, պիտի ասեք ահաբեկչություն ա, չէ՞, բայց սա ահաբեկչություն է, ահաբեկչության դիմաց։ Այսպես էիք բնութագրել ու այդ մարդուն հետապնդողները, որի մասին դուք խոսել էիք, ձեր որոշմամբ Արարատի համայնքապետ, Արարատի մարզպետի օգնական նշանակված Ասլան Ավետիսյանն ու նրա որդիներն են, նրանց մասին է խոսքը։ Հիմա ո՞նց հասկանանք, եթե մարդասպան էին, ինչ եք պաշտոն տվել, ու եթե մարդասպան էին, ինչի ճաղերի հետևում չեն։ Ես հերթական անգամ պիտի ձեզ հիշեցնեմ, որ ես Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ, ես քննիչ չեմ, դատախազ չեմ եւ դատավոր չեմ, եւ Հայաստանի Հանրապետությունում որևէ քննիչ, որևէ դատախազ եւ որևէ դատավոր չունի սահմանափակում որևէ սպանություն բացահայտելու, էլ չեմ ասում դատավարության կողմերը իրենց դատավարական իրավունքները պաշտպանելու։ Ինչ վերաբերում է հարցի երկրորդ մասին, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտների եկամտային մասը կրկնապատկվել է եւ կրկնապատկվել է Հայաստանի Հանրապետությունում գործող բազմաթիվ ստվերային ոլորտների ապաստվերայնացման հաշվին, աշխատատեղերը աճում են, այդ թվում բազմաթիվ ստվերային աշխատատեղերի ապաստվերայնացման հաշվին եւ այլն եւ այդպես շարունակ։ Ինչ վերաբերում է ձեր նշածին, ես պաշտոն չեմ տալիս ընտրովի պաշտոններում։ Համայնքների ղեկավարները ընտրվում են համայնքի քաղաքացիների ազատ կամարտահայտման արդյունքում։ Այդ թվում ԿՊ-ի ցուցակով, այո։ Այո, իմ թեկնածուն ա եղել, մեր թեկնածուն ա եղել եւ բազմաթիվ դեպքեր կան, երբ որ այդ թվում քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների նկատմամբ օրենքով սահմանված դեպքերում իրականացվում են քրեական դատավարության գործողություններ, եղել են դատավճիռներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ ի՞նչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ քաղաքական գնահատական կարող է լինել տարբեր իրավիճակներում, տարբեր բաների եւ իրավապահ համակարգի խնդիրն է քննել եւ գալ եզրակացությունների։ Որևէ մեկը որևէ սահմանափակում չունի որևէ սպանություն բացահայտելու։ Եթե որևէ մեկը կասի Հայաստանի Հանրապետությունում, որ որևէ սահմանափակում կա, որևէ սպանություն կամ գործ բացահայտելու, ինքը ուղղակի սուտ կասի, շատ մեծ սուտ։ Հետևաբար այդ բոլոր հարցերը նույն ձևով կարող եք ուղղել քննիչներին, դատախազներին եւ համոզված եմ, եթե անհրաժեշտ որևէ գործողություն կա, որ չի արվել, կարվի։